դու պիտի վրեժ ժառնես ապրելով, ապրելով համար հազարապատիկ, ավերումի դեմ քո ստեղծելով, ավերվանի դեմ քո Երևանով, աքսորումի դեմ սև անապատից նորից տուն դարձող քո քարավանով, դու պիտի ապրես այսպես սրանով, շենիքի հանդու մորթած որ պիտեղ, աշնակցիկ հարսի 14 որդով, մշո դաշտի մեջ սևցած խոպիտեղ, քո տրակտորով, քո ծուպ-ծուպ արտով, մարութակուրցած դպրանոցի տեղ, բյուրակնով նայող, քո բյուրականով, հայոց արցունքաչ, կռունկի տեղակ, սարեսար փռված սև սուքի տեղակ, խրող, կենսահորդ, լույսը ծուրջ տանող, հանճարիտ լույսը աշխարհին տանող, քո Սեքսարյանով, Խաչատրյանով, դու պիտի ապրես այսպես սրանով, դու իմ ժողովուրդ, դու ապրել ես կաս այսպես սրանով։